Մի մասին օրենքը իսկ զբան է հարկա սահմանադրական է հատկապես 9-րդ հոդվածը եւ այն բոլոր հոդվածներն ու կետերը որտեղ վկայակոչումներ կան պաշտպանության նախարարության միջոցների օգտագործման մասին մի բան եմ ձեզ պետք է հստակեցնեմ կարող եք ծանոթանալ Հայաստանի Հանրապետության պաշտպանության մասին օրենքին որտեղից պարզ կլինի որ պաշտպանության նախարարությունը բացի զորամիավորումներից ու զինվորական մասերից ուրիշ որևէ միջոցների չի տիրապետում այսինքն եթե օրենքում գրված է որ արտակարգ դրության իրավական ռեժիմի ապահովմանը ներգրավում են նաև պաշտպանության նախարարության ուժերը կամ միջոցները դա նույնն է եթե գրված լինի ներգրավում է բանակը կամ զինված ուժերի ստորաբաժանումները Çünkü ben biraz